Բարիկեսօր, եթերում ու անվելրատվական թողարկում նա ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում գրանցվել է վարակի 15,644 նոր դեպք, այս մասին տեղեկատվությունը վերջերս թարմացվել է կառավարության հատուկ կայքում։ Վերջին 24 ժամում Հանրապետությունում ապակինվել է 24,110 մարդ, վերջին 1 օրում մահացել 46-ը։ Օրենս դիմարմնում լսել են կենսաթոշակային գործակալության պետին և ՍՄԵԿ-ի նախագահին։ Նրանք պատգամավորներին Լիա Գումարնիստի ձևաչափով ներկայացրել են 2020 թվականի գործունեության հաշվետվությունը։ Բացի զեկույց ներկայացնելուց Դավիթ Նարմանյան լրատվամիջոցներին պարզաբանումներ է տվել նաև Թելմանիկոյում և Թելասիում սկսած ստուգումների վերաբերյալ։ Ռուսական զորքի Ուկրաինա ներխուժման սպառնալիքը միջազգային քաղաքական օրակարգի գլխավոր խնդիրն է։ Մոսկվան պնդում է, որ զորավարժությունների ավարտից հետո զորքերի մի մասը սկսել են հատել սահմանը, ինչը չի հաստատում Արևմուտքը։ ԱՄՆ-ն և եվրոպական երկրները կոչ են անում Ռուսաստանին չներխուժել Ուկրաինա և չճանաչել Ուկրաինայից անջատված շրջանների անկախությունը։ Ռազմական ագրեսիայի սպառնալիքներին զուգահեռ հիբերհարձակումների օբյեկտ են դարձել Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը և մի քանի բանկեր։ Կիևում կասկածում են, որ հակերային հարձակման հետևում կանգնած է Մոսկվան։ Վրաստանը միանում է Ուկրաինայի միասնության օրվան և համերաշխություն է հայտնում բարեկամ երկրին։ Վրաստանի արտգործնախարարը վերահաստատել է իր աջակցությունը Ուկրաինային։ Դավիթ Սալկալյանին հայտարարում է, որ Ուկրաինայի և Վրաստանի արևմտյան կուրսն ամփոփող է և չնայած առկա սպառնալիքին երկու երկրները շարունակում են միասին պայքարել Եվրոատլանտյան կառույցներին անդամակցելու համար։ Բադրի Ջափարիձեի պատգամավորական մանդատի դադարումից 1 օր անց Լելոն մշակում է կուսակցության առաջնորդին խորհրդարան վերադարձնելու ռազմավարությունը։ Ճանապարհներից մեկը Ռուսթավիում ապրիլի 2-ին նշանակված լրացուցիչ ընտրությունների նրա թեկնածությունն է։ Այժմ հարցն այն է, թե արդյոք Լելոյի թեկնածուն կունենա այլ ընդդիմադիր կուսակցությունների աջակցություն։ Այս պահի համար այսքան էր, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին։